Նկարիչ Փանոս Թերլեմեզյանը սկսել է նկարել 5 տարեկանից։ Ասում են, նրա նկարներն այնքան կոկիկ ու գեղեցիկ էին ստացվում, որ ընկերները վստահ էին, մի օր նրա գործերի մասին ամբողջ ազգն է խոսելու։ Ապագա նկարիչը 21 տարեկանից Վանի դպրոցներում դասավանդում է գծագրություն, գեղագիտություն, նաև աշխարհագրություն։ 1898 թվականին Փանոս Թերլեմեզյանը մեկնում է Փարիզ։ Այստեղ նա սովորում է Ռուդոլֆ Ժուլիանի մասնավոր գեղարվեստի ակադեմիայում, որտեղ անցկացված ցուցահանդեսում նրա մերկ տղամարդու ֆիգուր գծանկարը արժանանում է առաջին մրցանակին։ Վանեցի նկարիչը չէր թաքցնում իր սերը բնության նկատմամբ։ Նա շատ էր ճանապարհորդում, որսում էր բնության գեղեցիկ պատկերները և անմահացնում իր կտավներում։ Նա լինում է Եգիպտոսում, Ալեքսանդրիայում, Ալժիրում և Ֆրանսիայում, իսկ որոշ ժամանակ ապրում Կոստանդնուպոլսում և Ամերիկայում։ Նրա կտավներում ոչ միայն Արևմտյան Հայաստանի բնապատկերներն են, այլև մի շարք հայտնի մարդկանց՝ Հովհաննես Աբելյանի, Զարիֆյանի, Շիրվանզադեի և Կոմիտասի դիմանկարները։ Թերլեմեզյանը ճանապարհորդում է նաև Էջմիածնում և Սանահինում, ստեղծում Թումանյանը որսի ժամանակ, Լորեցի հովիվը, Սանահին վանքի գավիթը կտավները։ Իսկ 1914 թվականին նկարիչը գնում է նաև Վան և նկարում Սիփանսարը կտուց կղզուց և Վանալիճը կտավները։ Նկարիչ Փանոս Թերլեմեզյանը 1930 թվականին արժանանում է ՀԽՍՀ արվեստի վաստակավոր գործչի կոչման, պարգևատրվում աշխատանքային կարմիր դրոշի շքանշանով, իսկ 1932 թվականին դառնում ԽՍՀՄ նկարիչների միության անդամ։